Քնալով ահագնանում են ռուս-ուկրաինական պատերազմի հումանիտար եւ տնտեսական ծանր հետևանքները։ Իրավիճակը փրկելու համար տարբեր երկրների ղեկավարներ առաջարկում են միջնորդ դառնալ, որը կարող է հաշտեցման բերել երկու երկրներին։ Նման միջնորդի դեր ցանկանում են ստանձնել նաեւ Թուրքիայի նախագահ Էրդողանն ու Ադրբեջանի նախագահ Ալիևը։ Էրդողանի ցանկությունը հասկանալի է։ Նա մեծ պետության ղեկավարը իր խոսքն ազդեցիկ է։ Ղեկավարած երկիրը որոշակի դերակատարում ունի աշխարհակահաղաղական իրադարձությունների մեջ։ ՆԱՏՕ-ի անդամ է։ Այլ հարց է, թե որքանով են Էրդողանի մտահոգություններն անկեղծ։ Անհասկանալի ու զավեշ տալի է Ալիևի այս իրավիճակում ոտատակ ընկնելը։ Ադրբեջանական իշխանամետ լրատվամիջոցները նշում են, թե Իլհամը միակ մարդն է, որը կարող է բարիշացնել Պուտինին ու Զելենսկուն։ Ադրբեջանը Մոսկվայի հետ հարաբերություններում արտոնյալ կարգավիճակ ունեցող երկրների նեղ ցուցակում է։ Սրանք և մոսկովյան հռչակագրի դիրքորոշումներն են, և ըստ էության Ադրբեջանի որպես տնտեսական թիկունքի դիրքորոշումը։ Ադրբեջանն առանցքային երկիր է հարավային ուղղության նյութատեխնիկական ապահովման մեջ։ Իդեպ, Իրան, Հնդկաստան և Պարսի ծոցի երկրները, այսինքն այն երկրները, որոնք Ռուսաստանի հետ կապված իրավիճակում մնում են չեզոք դաշնակիցների ճամբարում, նշանակում է, Ալիևի համար հեշտ է նրանց հետ խոսել, ելնելով նրանց շահերից։ Ալիևի այս ցանկությունն ու ինքնամեծարանքը նման է մի իրողության, որ թաղի մեծ տղաները մի թունդ ռազմորկայի մեջ են։ Մեծերից ոչ մեկը չի կարողանում նրանց մեջ ճիշտն ու սխալը որոշել, ընդհանուր հայտարարի բերել։ Մեկ էլ գալիս է թաղի փոքրերից մեկը, որը երկար տարիներ ծեծվածի կարգավիճակում է եղել, բայց մի անգամ իր բարեկամի մեծ տղաներին բերել է ու վերջին կռվում մի քիչ հաղթող է դուրս եկել, և հիմա իրեն մեծ տղա է կարծում ու իրեն թվում է, թե կարող է մեծերի կռիվներին խառնվել։ Հետաքրքիր է, որ այդ իշխանամետ լրատվամիջոցները միաժամանակ ագրեսոր են անվանում Ռուսաստանին, նախագահ Պուտինին, անհուսալի են ներկայացնում Ռուսաստանի վիճակը։ Ռուսաստանն այլևս փող չունի, տնտեսություն չունի, հիմա էլ բանակ չունի բնույթի վերնագրերով ու մոտիվներով հոդվածները տպագրում, հարցազրույցներ հրապարակում ամերիկյան և եվրոպական քաղաքական գործիչների ու վերլուծաբանների հետ, որոնք հիմնականում քննադատում են Ռուսաստանին։ Ստացվում է, որ Ադրբեջանի իշխանությունը երկակի խաղի մեջ է։ Մի կողմից քարկոծում է դաշնակից Ռուսաստանին ունենան նախագահին, մյուս կողմից բարեկամի կեղծ դիմակով է հանդես գալիս։ Ըստ ադրբեջանական իշխանական լրատվամիջոցների, Ալիևի ու Պուտինի միջև չմաքրված հաշիվներ կան։ Ադրբեջանցի լրագրող Էլնուր Էմինօղլուն անհերքելի ապացույցներ է պահանջում Ռուսաստանի արտգործնախարարությունից և պաշտպանության նախարարությունից, որ ադրբեջանական հյուպատոսությունը համագործակցում է ուկրաինացի ազգայնական ճոկատների հետ, կամ որ ուկրաինական զորքերը հյուպատոսարանի մոտ են։ Եթե այս փաստերը չկան, իսկ իրականում չկան, ստացվում է, որ ռուսական զորքերը դիտավորյալ հրետանային կրակ են բացել դիվանագիտական ներկայացուցչության և դիվանագետների մեքենաների վրա, նշել են նա։ Եվ այդպիսով Ռուսաստանը խախտել է դիվանագիտական առաքելությունների ամբողջականությունն ապահովելու իր պարտավորությունները, հղում անելով Վիեննայի կոնվենցիային։ Էմինօղլուն պահանջում է, Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը պետք է հստակեցնի, ինչ նպատակով է գնդակոծվել Ադրբեջանի պատվավոր հյուպատոսության շենքը։ Ռուսական ռազմական հրամանատարությունը պարտավոր է ներքին հետաքննություն անցկացնել։ Եթե դա տեղի չունենա, ապա մենք ստիպված կլինենք հավատալ ուկրաինական իշխանությունների վարկածին, միջազգային մարդասիրական իրավունքի իսպառ խախտման տարբերակին։ Զավեշտալին այն է, որ Վիեննայի կոնվենցիայից ու ռազմական ծանրագույն հանցագործություններից խոսում է միազգի ներկայացուցիչ, որի ղեկավարությունը մինչ օրս ռազմական ծանր հանցագործություն է իրականացնում Արցախի և Հայաստանի սահմանամերձ գյուղերի խաղաղ բնակչության նկատմամբ։ Մեդիալաբը զրուցել է քաղաքագետ Արմեն Վարդանյանի հետ։ ԱՄՆ կոնգրեսը հաստատել է Ուկրաինայի և Եվրոպայում ԱՄՆ-ի մի շարք դաշնակիցների 13.6 միլիարդ դոլարի ֆինանսական օգնություն հատկացնելու որոշումը։ Արդյոք սա նշանակում է, որ Արևմուտքը մինչև վերջ աջակցելու է Ուկրաինային Ռուսաստանի դեմ մղվող պատերազմում։ Վստահ եմ, որ Արևմուտքը մինչև վերջ աջակցելու է Ուկրաինային և ուղղակի թույլ չի տալու, որ Ռուսաստանը կլանի Ուկրաինան, որովհետև Ուկրաինայի նշանակությունը չափազանց մեծ է Արևմուտքի համար և իր աշխարհագրական դիրքով և ռեսուրսներով ու այլ հանգամանքներով պայմանավորված։ Եթե այս պատերազմում Ուկրաինան պարտվի, դա նաև լինելու է Արևմուտքի պարտությունը։
Նախկինում Սառը պատերազմի ժամանակ, ինչպես գիտեք, Եվրոպան բաժանված էր ազդեցության գոտիների, մի մասը արևմուտքի ազդեցության գոտում էր, մյուսը ԽՍՀՄ-ի, վերջինս ինչ ուզում անում էր իր ազդեցության գոտիներում, կարծում եմ, որ անելու են հնարավորը, որ Ուկրաինան չպարտվի, իսկ արևմուտքին կհաջողի թույլ չտալ Ուկրաինայի պարտությունը։ Կարծում եմ Ռուսաստանին չի հաջողի հաղթել, որովհետև Ուկրաինան շատ մեծ ռազմական աջակցություն է ստանում արևմուտքից, ու իմ կարծիքով Ռուսաստանն արդեն իսկ մտածում է պատերազմը դադարեցնելու մասին։ Այսօր Անտալիայում դիվանագիտական ֆորումին նախատեսված է Ռուսաստանի եւ Ուկրաինայի արտգործնախարարների հանդիպումը, եւ ես կարծում եմ, որ Ռուսաստանն այնքան էլ ոգևորված չէ այս պատերազմի ընթացքով։ Ռուսաստանը տնտեսական պաշտամիջոցների հետևանքով ահռելի կորուստներ ունի ու ապագայում էլ է ունենալու։ Ուս այն դեպքն է, որ ռազմական հաղթանակը տեսականորեն եմ ասում, եթե հաղթանակ լինի, բերի ընդհանուր պետության պարտությանը։ Իսկ ինչ պայմաններով Ռուսաստանը կհամաձայնի դադարեցնել պատերազմը։ Հայտնի է, որ սկզբնական շրջանում Ռուսաստանի պահանջները շատ ավելի մեծ էին, կարելի է ասել դրան կապիտուլյացիոն պայմաններ էին, որոնք իհարկե չընդունվեցին Ուկրաինայի կողմից։ Որոշ տեղեկությունների համաձայն Ռուսաստանը հետ քայլ է արել ու մի շարք պահանջներից հրաժարվել է։ Միակ պահանջը, որ կարծում եմ Ուկրաինան կկատարի, իր չեզոքության մասին հայտարարությունն է, որ ինքը չի անդամակցելու ՆԱՏՕ-ին, բայց սա կլինի միակ խոշոր զիջումը։ Ուկրաինան չի հրաժարվի Ղրիմից, Դոնեցկից ու Լուգանսկից։ Եթե ռուս-ուկրաինական պատերազմը ձեր ասած սցենարով ավարտվի, ապա հարավային Կովկասում, մասնավորապես Հայաստանում, դա ինչ ազդեցություն է ունենալու, հաշվի առնելով տարածաշրջանում թուրք-ադրբեջանական տանդեմի նկարտումները։ Եթե Ռուսաստանում իրավիճակն այնքան վատանա, որ երկիրը փլուզման եզրին հայտնվի, ինչպես եղավ 1990-ականներին, այդ ժամանակ միանշանակ Թուրքիան ու Ադրբեջանը կփորձեն Արցախում առիթից օգտվել ու ամենայն հավանականությամբ նույնիսկ նոր պատերազմ սկսել։ Բայց եթե Ռուսաստանը պատերազմից դուրս գա թեկուզ թուլացած, իր հեղինակությունը պահպանելու համար պետք է ամեն ինչ անի, որպեսզի ռուս խաղապահները կատարեն իրենց առաքելությունը։ Ադրբեջանն ու Թուրքիան բնականաբար սպասում են դեպքերի այնպիսի զարգացման, որ Ռուսաստանն այն աստիճան թուլանա, որ չկարողանա մեր տարածաշրջանում հարց լուծել ու իրենք ակտիվանան։ Այս բոլոր ռիսկերը Հայաստանը պետք է հաշվի առնի ու պատրաստ լինի հնարավոր բոլոր սցենարներին։ Մեր անվտանգությունն ու բանակը պետք է օր-օրի ավելի ուժեղացնենք։